Հունիսի 6-ին ժամը 11-ին Ազգային ժողովի գլխավոր մուտքի առջև տեղի կունենա բողոքի ակցիա ընդդեմ Ռուսաստանի Դաշնային խորհրդի նախագահ Մատվիենկոյի Հայաստան կատարած այցի։ Հայաստան չպետք է այցելեն նրանք, ովքեր դավաճանել են մեր անվտանգությանը, սատարել մեր պարտությանը և շարունակ փնտրում են մեր պետականության չեղարկումը։ Միացիր բողոքի ակցիային հանուն ազգային արժանապատվության։ Ձեռք բերեք իտալական նրբագեղ ու բարձրակարգ սալիկների նշված տեսականին, վճարելով բացառիկ 4400 դրամ մեկ քառակուսի մետրի համար։ Նախ իսկապես առանց արձագանքի չի ստացվի։ Աբսուրդ ասել է այնտեղ, որ 7 տարի Հայաստանում ամբողջական իշխանություն ունեցող ուժի ներկայացուցիչը, թույլ տվեք ասել, մունաթ է գալիս Դաշնակցության ներկայացուցիչի վրա, ով Հայաստանում ամբողջական իշխանություն վերջի 30 տարում չի ունեցել, ինչու չեն ճանաչել Արցախը։ Այն Դաշնակցության, այսինքն այն ուժի, ով հանդես է եկել եւ Արցախը ճանաչելու, եւ Արցախի հետ ռազմավարական դաշինք կնքելու օգտին, որը ճանաչման ձևերից մեկն է նաև աշխարհում, ու մունաթ է գալի, ինչի չեք ճանաչել։ Եթե որևէ նախկին իշխանություն սխալ է արել ձեր գնահատմամբ, 7 տարի ամբողջական իշխանություն էիք, ի՞նչն էր խանգարում ձեզ անել։ Նենց էլ ասում եք, խի չեք ճանաչել, դա է բերել հանձման, ոնց որ եթե ճանաչած լինեիք, դա ձեզ խանգարելու էր։ Ասենք, Կիրանցի կադաստրները ձեզ խանգարեցին բան անել, զորքերը ետ քաշել, ձեզ որևէ բան խանգարելու էր ընդհանրապես, ճանաչած էլ լինեիք, նույն արդյունքն էիք դուք ունենալու։ Բայց հիմա ես երկու հարց ունեմ եւ ուզում եմ անդրադառնալ նախ Ադրբեջանի հետ համաձայնեցված փաստաթղթին ու այդ կետերին։ Իսկապես շատ պարզ հարց եմ ուզում տալ։ Դուք հայտարարում եք, 2 ամիս առաջ հայտարարեցիք, որ Ադրբեջանի հետ փաստաթուղթը, կետերը համաձայնեցված են, եւ հիմա էլ հայտարարեցիք, որ միայն հայտարարությունը, անգամ չկնքումը, մեր անվտանգությունը որոշակիորեն նպաստել է։ Այդ հայտարարությունից հետո Ադրբեջանի ապակառուցողական ու ավելացող պահանջները մի կողմ եմ թողնում։ Պարզ հարց եմ ուզում տալ։ Սյունիքում ինչի են 2 ամիս է կրակում։ Ո՞նց եք դուք բանակցել, համաձայնեցրել փաստաթուղթ, հիմա էլ ասում, որ ավելի առաջ եք գնացել անվտանգության ապահովման գործում, եթե ավելի լավ վիճակ էր այդ հայտարարությունից առաջ, քան հիմա անվտանգության ապահովման գործում։ Սյունիքում 2 ամիս է շուրջ ինչի համար են կրակում, Ադրբեջանը ի վերջո ինչի է ուզում հասնի դրանով, դուք այդ կրակոցները ինչով ասես բացատրեցիք, դրոշ վառելուց սկսած մինչև տարբեր բաներ, հիմա այս վերջին օրերին բան չի կատարվում, մեկա կրակում են, ու այս կոնտեքստում ԱՄՆ պետքարտուղարը, Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարը կոնկրետ տեղանք նշելով խոսել են վտանգի մասին։ Ես ուզում եմ հասկանալ, դուք ավել տեղեկություն ունեք Ադրբեջանից գուցե ստացված կամ որտեղից, որ վտանգ չի սպառնում ու այս գործընկերներին կոմունիկացիա տեղի չունեցել, թե իրենք ավել տեղեկություն ունեն, մեզ են զգուշացնում, դուք եք դա թաքցնում, որտեղ է այստեղ ճշմարտությունը։ Այս հարցին, բուն հարցը Ադրբեջանը ի վերջո, եթե համաձայնեցված է, գնում եք խաղաղության, ինչու է կրակում։ Եվ երկրորդ հարցը, երկրորդ հարցը արձագանքից հետո կտամ, որ ինչի չի լինելու։ Սկսեցինք հարց արձագանքով։ Տրամաբանական պատճառով ունենք սահմանափակ ժամանակ եւ շատ հարցեր։ Լավ, անիմաստ է կարծում եմ բանավիճելը հիմա ռեգլամենտի շուրջ, որ ուրիշ ձև սկսեցինք, ուրիշ ձև շարունակում ենք, լավ, երկրորդ հարցը։ Մայիսի 26-ից 28-ը Ամենայն Հայոց Կաթողիկոսի առաջարկով Եկեղեցիների Համաշխարհային Խորհուրդը եւ Շվեյցարիայի Բողոքական եկեղեցին Բեռնում, Շվեյցարիայում անցկացվեց միջազգային համաժողով կրոնական ազատություն, կրոնական ազատության թեմայով եւ Լեռնային Ղարաբաղում, Արցախում հայկական ժառանգության պահպանության խորագրով։ Ես ուզում եմ, որպես արտաքին գործերի նախարար, որտեղ այդ տիրույթում է, ձեր գնահատականը լսել այդ համաժողովի հնչեցրած ելույթների, արդյունքների, կարևորության կամ չկարևորության մասին, մանավանդ որ հայ առաքելական եկեղեցուն եւ ամենայն հայոց կաթողիկոսին անձնապես թիրախավորելը, թույլ տվեք ասել շատ պատահականորեն, չակերտների մեջ, համընկավ հենց այս համաժողովի հետագա համաժողովից հետո տեղի ունեցավ։ Ձեր կարծիքը որպես արտաքին գործերի նախարար այս համաժողովին։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը ասում է, որ վտանգ կա էսկալացիայի։ Մենք ավելի լավ գիտենք, թե իրանք։ Տիկին Վարդյան, Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը այդ հայտարարության մեջ եւ այդ գնահատականում ասել այն, ինչ որ մենք ասել ենք, ես ինքս ասում եմ անընդհատ, քանի դեռ չունենք ինստիտուցիոնալիզացված խաղաղություն, էսկալացիայի վտանգ անընդհատ էլ կա։ Հիմա ինձ որ հարցնեք, իհարկե սա էլ մի քիչ պետք է բացատրենք, որովհետեւ վերցնում են հետո մեր մամուլի գործընկերները, մի մասը չգիտակցելով, մի մասը միտումնավոր գրում են Արարատ Միրզոյան միջակետ, պատերազմի վտանգը մեծ է։ Մարդիկ էլ ընդ փողոցում խառնվում են իրար, ասում են Միրզոյան ասել է հեսա պատերազմ ալնելու։ Բայց ընդհանուր առմամբ միտքը այն է, որ քանի դեռ վերջնական չենք հանգել խաղաղության, չենք ստորագրել եւ ձեռք-ձեռք չենք սեղմել, էսկալացիայի վտանգը կա։ Դա կարա լինի ստից, տեխնիկական ինչ որ բանից, կայծից հրդեհ բռնվի, կարա լինի պլան որպես այդպիսին, հա, մյուս կողմից։ Հետևաբար այստեղ նոր ինչ որ եւ կոնկրետ բանի գույժ չի, որ հայտնել է Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը, կարծում եմ։ Առնվազն իմ տպավորությունը այդպիսին է։ Հա։ Ինչու են կրակում, չեմ կարող ասել, բայց Հայաստանի դիրքորոշումը մեկն է, եւ այս բարձրաձայն մի քանի անգամ ասել ենք, ստեղծենք միասնական համատեղ հետաքննող մեխանիզմ, որտեղ, օրինակ, այդ մեխանիզմի արդյունքում էլ կարելի է պարզել, հրաման են կատարում այդ զինվորները, թե այդ զինվորները, չգիտեմ, որ կողմից էլ լինի, նույնիսկ կողմի բանը չեմ դնում, ինչ որ մտքերից ելնելով կամ ինչ որ վիճակի մեջ լինելով, ինքնուրույն գործողություն ա արել մեկը կամ խմբով, թե էլի կրկին հրաման ա, այսինքն դա այլ ուրեմն կամ օրինակ կենտրոնից թելադրվող գործողություն ա։ Սրա պարզելու ճանապարհը մեկն է։ Միասնական համատեղ հետաքննության մեխանիզմ ստեղծել։ Մենք սա առաջարկել ենք ադրբեջանական կողմին։ Բայց ես էս ասեցի, որ ֆորմալ ձեր հարցերին պատասխանած լինեմ, բայց ուզում եմ ավելի հա միջոցառում է, միջոցառում են։ Դուք եթե սենց մի հատ երանգ եք դնում, ասում այ այդ միջոցառումից հետո դուք սկսեցիք հարձակվել եկեղեցու վրա, կաթողիկոսի վրա, այսինքն անկեղծ ասեմ, լուրջ չեք նեղանա։ Անենց անտրամաբանական բան եք ասում, որ նույնիսկ արձագանքելու բան չկա, էլի, ասենք, հիմա որ ուրիշ բան չէ, լավ չեմ ասեմ արդեն։ Չէ, Տիկին Վարդյան, խոսում ենք հետևյալի մասին։ Դուք ինձ հարց եք տալի, ասում եք կաթողիկոսը ազգի փրկության համար միջոցառում արեց Շվեյցարիայում, դրանից հետո դուք սկսեցիք հարձակվել կաթողիկոսի վրա։ Okay, դե Միրզոյան, արի ռացիոնալ պատասխան տու այս հարցին։ Ինչ ասեմ, որ հոդաբաշխ հնչի։ Երկրորդը, ես միշտ մեր բոլոր շփումների ընթացքում ելնում է տոները բարձրանում են ձեր կողմից, իմ կողմից, ելնում է ժպիտով ենք խոսում, բայց ես միշտ առաջարկում եմ լայնացնել եւ խորացնել խոսակցությունը։ Հիմա էլ եմ նույն անում։ Նայեք, ենթադրենք, դուք տենց դիպվածային ասում եք, բայց իրանք կրակում են։ Պարոն Խաչատրյան ասում է, թշնամու վերջի երկու կետին համաձայնվեցիք։ Ես ասում եմ, եկեք խոսանք, ժողովուրդ ջան, ու լավ է, թող հրապարակային, մեր քաղաքացիներն են։ Լավ, ինչ անենք։ Լավ, չանենք այդ պայմանագիրը, չհամաձայնվենք այն կետին, չառաջարկենք մեխանիզմ, հռչակենք ամբողջ բանին, ինչի մենակ Ադրբեջանը, ինչի մենակ Թուրքիան, մի հսկա, ասենք, թուրքական աշխարհը, մահմեդական աշխարհը, արդեն արաբական ժողովուրդները, չգիտեմ, հեռավոր արևելքի բաներ, Օվկիանիայի ժողովուրդներն հետը մեր թշնամի։ Ու ինչ անենք, ժողովուրդ, դուք ինչ եք պատկերացնում։ Մի օր կարաք հոդաբաշ նստենք, պարոն Խաչատրյան, դուք ինձ բացատրեք, ասեք, Միրզոյան, սխալ ես, այն երկու կետին պետքա չհամաձայնվենք, պետքա ինչ անեինք։ Այդ չեմ տեսնում ես ձեր ասածների մեջ ոչ մի կերպի։ Բացի նրանից, որ ճռճռան հայրենասիրական բաներ ասեք, ասեք, չգիտեմ։ Ինչ է։ Էդի ո՞նց ալնում։ Սա մամուլը կգրի, Միրզոյանը չգիտի ինչ անի, ընդդիմությանն է հարցնում։ Հասմիկ Մեկ Հակոբյան։ էլ մի բան ասեմ, էլի։ Հələ սպասեք, ժողովուրդ։ Խոսում ենք։ Մի բան էլ եմ ուզում ասեմ։ Չէ, ուզում եմ իմանամ, դուք ոնց եք տենում, որ ասում եք դու սխալ ես, դու սխալ ես։ Ձեր ճիշտը ո՞րն է։ Համար այդ կետը նույնիսկ իրանք էլ են ասում, չասում են դե մենք հո չենք ասում խաղաղություն վատ բան է, խաղաղություն լավ բան է, բայց ոնց, երևի մենք սա Հələ լավ, ես տենց էլ ամենայն դեպքում արձանագրեմ, իմ համար չեմ պարզել ձեր ուզածն ինչա, ենթադրություններ ունեմ, բայց որպես փաստ չեմ կարա մատուցեմ հանրությանը։ Այդ ենթադրությունն էլ որ ասեմ, հեչ ձեր օգտին չի հնչի։ Բայց խոսակցությունը լայնացնելու եւ խորացնելու իմ առաջարկի ծիրին մեջ, ինչպես ձերոնք կսիրեին արտահայտվել, ես այսօր առավոտը մի հատ միտք ունեի, ուզում եմ էդ էլ հանրայնացնեմ, ձեր հետ է կիսվեմ։ Ուրեմն ես մտածում էի, որ ձեր խմբակցությունը օրինակ, դե դուք եք հարգել եկել նստել զրուցում ենք, մյուսները չեն եկել։ Ձեր չէ, շատ հետաքրքիր միտք էր, որ օրինակ ձեր խմբակցության մարդիկ իմ համար եւ ընդհանրապես ձեր համակիր հասարակության մասն էլ մարդիկ, պարտադիր չէ ազգային ժողովի պատգամավոր, երկու մասի են բաժանվում։ Ես երկու ձև եմ ընկալում, երկու տեսակ մարդիկ։ Մի փոքր մասը, փոքրաթիվ մասը, ինձնից լավ գիտի, որ ես ճիշտ եմ։ Ես 4 հատ փաստարկ կասեմ, 5-րդ, 6-րդն էլ այդ մարդիկ, դուք, այդ խմբի, ենթախմբի մարդիկ կասեն։ Այ ուրիշ բան, նրանք չեն ասում, նրանք ասում են այլ ճռճռան բառեր, այլ նարատիվներ, մանիպուլացնելու մյուսներին։ Եվ ահա ձեր խմբի, խմբակցության, հոսանքի այն մյուս ավելի մեծ մասը, որը չի մանիպուլացնում, ազնվորեն հավատում են, որ իրանք ճիշտ են։ Օրինակ, ուզում եմ կոմպլիմենտ անել, հաջողություն անել տիկին Վարդյանին։ Ինքը նենց անկեղծ է ատում ինձ եւ ազնվորեն հավատում է, որ ես ինչ եմ արել, ծախել եմ, դա չգիտեմ ինչ եմ արել։ Հասկանում եք, ես որ նայում եմ, թե ինքը ոնց ազնվորեն հավատում իր ասածին եւ ոնց ազնվորեն ինձ համարում դավաճան, ուղղակի սենց չեմ կարող նույնիսկ հակափաստարկներ ռացիոնալ ասել, որովհետև տիկին Վարդյանի հավատքը այնքան խորն է, որ ռացիոնալ փաստարկների համար փակվում է ինքը։ Եվ հետևաբար, եթե ես եւ տիկին Վարդյանը նստենք փաստարկներ բերենք իրար, անիմաստ է այդ խոսակցությունը, հասկանում եք, ես չեմ կարող համոզեմ տիկին Վարդյանին։ Այնինչ ձեզ, պարոն Խաչատրյան, ոչ միայն կարող եմ համոզել, այլև կարող եմ պնդել, որ դուք ինձնից լավ գիտեք, որ ես ճիշտ եմ, իսկ դուք սխալ։ Դա լավ։ Մանիպուլյացիա։ Հուսով եմ տեսախցիկները ֆիքսեցին Շատ դժվար է։ Դաշնակցության ավագ եւ երիտասարդ սերունդների այս համերաշխությունը։ Համեցեք, տիկին Հակոբյան։